370 հազար թոշակառուներ, որոնց ըստ էության թոշակների մասով նույնիսկ ինդեքսացիա չի արվել։ Մի քանի անգամ ասել են թոշակներ ենք բարձրացնում մի քանի հազար դրամով, բայց ինֆլյացիայի ավելի ցածր, քան ինֆլյացիան էր տոկոսով։ Ուրեմն թվերը պաշտոնական հետևյալն էր, մոտ 26% ինֆլյացիա է եղել, այս ընթացքում 22%-ով միջին կենսաթոշակն է ավելացել։ Հիմա նայեք, հարցը ինչի մեջ է, երբ որ դու ինֆլյացիայի մասով ավելացնում ես թոշակը, դրա անունը թոշակ ավելացում չի, դրա անունը ինդեքսացիա է։ Որովհետև դա այն է, ինչ դու պարտավոր ես անել։ Հիմա այդ, ինչ որ պարտավոր են անել, ներկայացնում է որպես թոշակի ավելացում, ինչ լավություն արեցին։ Եվ եթե դուք համեմատեք այդ նույն ընթացքում քանի տոկոսով է աճել պետական պաշտոնյաների աշխատավարձերը, նու ֆանտաստիկայի ժանրից է։ Ֆանտաստիկայի ժանրից։ Այդպիսի անհամաչափություն բյուջետային ռեսուրսների ծախսման տեսանկյունից ուղղակի ինձ ծանոթ չի, հայտնի չի ինձ։